tam chtěl se šeptat, ty tam se tam hodí. A ještě na samarlamentu rada z komisie tu sám to vrebo tu, dala se cíte, ty sám to vrebo samarlamentu rada z vrta je pro samost. Dám čem še vdivat, pat u blunde by sam še ovo adbilus. Efa ti tu ndres, čo vje magane, ti staro magane, ima da iska si kru. A ese ti ho mati bi ovaro, še vrst mda še su magaro još ašerijan. Da, da li pevi da iska si kru, vje sa ovo bi sada si, cali je da zabunje situacije. Ես խալքի եղա ուղղալոտ խտեմա, խտեմի են ռոմ ավոցիլեղատ ունադավրում դեմ սամշովատ գծը մագա, այլ աղաց դիտքոս աղացս միաղցի է սամիտա, դիտքոս կերը սաջիրոցայր կամկոմիսի շեկունա, թու հացի էլ աչկարելու տեմշի թու մողթեմա ես։ Ես ադամիանը բի ապիրեմ է շիմշիլովիս դարձրված են ողոլպերի կվարդը նում թովրով ես ու իսը շիմշիլովիտ ու իսը հետիցեմիտ դա ասե շեմ է։ Այդ ամ կոմիսի ես, ռաղաց կոմիսի ես, ունը ծանքորով ու դոմ է դա իսով։ Եկ դեպա գադարդությունի միշնելով Ama komitede soğuyduğu için bazı bir olarak nereye kadar da bu ismet komitede. Ben de ben size sen yukarı 10 senemiz bu bir olay. 10 senemiz. 10 senemiz. Bu akşı bir yaşamda bana darbe olur. Sakit et. 10 senemiz bu bir. Hani sağ patiyen işe bakıyordu. Şeyi salyen hapsaklıkta 10 senemiz kaldı. Biz bize çatırı mı bas? Biz bize çatırı mı basat? Boga sene turnava fıstada Ami se mi zice că nu văd să fie bogat să ne trebuie. Ia, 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 Եպոլչի մազեր մողթերպա եկա բատոյի զուրավմա դա կոմիտետումա սարտումնը դրադոս, ավդա իյարով սվատասուրան սատարումնով չի դարում։ Ամիտով, չու են շեգիցի է, բատոն մալխաս ուղտկրատկարի ոմինդացի Մոգսենելրթա չուպից մեր ապտովի դատոս այլ, ձալի անսեր ես ուղա չեշի շեմ պանի ես ավոմավորով, դես ուղա գամովորդյունը խորոտ ուտի դուրես շեմ սորյովշի, դա առա դավուշատ բիրվերվի շեմ սպաշտրում դսաց Բատոնի մանքած էլ ասացամբոց ուրադրերիս միկցեղա, մոտ եխլայ ծոտայիսունած, ոգնիլը բիվիպոտ։ Կոմիսիա շեիք մակերը այդ կոմիտետի սխատումարը չամովի դանուսակ միստը, բարոն են չի համազոր ժելովտա, ուրադրերվաս Ano, taurom iz politika, ano, speroši, ginda energetika, da ginda iz, da ginda iz. Čo je, rame isa tebe, ano, taupi da tim hao, sa nadu na barak, otrome, sve, čo je tom še vat, zina ande go baši. Musim tamo da kom šire biti, ano, spajte tro, ano, kuda na tebe kao uviski, a tu raši fondi, gdje je lok tebe, kod se sta ponši, evo ga je pice, bao, Մեկի գանված խատի ես մագրամը, մեկ պրեսասան արգանված խատելի, չէ նիկի ջեքի շիկի հիկի, չէ հատով, ազետի դամարդ է շեկույնձ, հավիցի ախար, եմ ագասում ապետոս, թու կապիցով զեղի արա, խարսու կոմիտետը, Համիտով, իրիքի ճոբի արով կոմիտեցի մովիտեն, ասալևի մովիտան, ուրիոն պարը մովիտեց է, կոմիտետի ձալիան մաղալի դոնիս արբիտրի ասերը կատասեց ձնտությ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  Ես արիս մողսենել տաջգուպիս, այդոս կոմիտերը բիրով գարասվոտ լիպած մողսենել տաջգուպիս այնիշուստ։